Պարտավոր ենք հավատալ, որ մեր հասարակությունը իհարկե կունենա իր մեջ այն ուժը, որպեսզի մոբիլիզացնի մեր հասարակական հարաբերությունները այն աստիճանին, որ մենք ցանկանում ենք, այսինքն մաքրենք մեր կյանքը կոռուպցիայից, մաքրենք այն բացական երևույթներից, որտեղ դա է պահանջում մեր նաև արտաքին մարտահրավերը. Այսօր մենք պետք է լինենք շատ կուր համախմբված հասարակություն, որը շատ կարող է շատ ուրեմն մոբիլիզացված ձևով հանդես գալ ներկապուլու, և եթե մենք չկարողանանք մեր այդ անվտանգության հարցը լուծել, ապա անվտանգությունը, այսինքն կոռուպցիայից անվտանգությունը այդ մոնոպոլիաներից է, իհարկե մենք կհայտնվենք ոչ այդ վիճակում։ Կոռուպցիոն գործընթացը սկսել վերևից ներքև, թե ներքևից վերև։ Մեր կարծիքով կոռուպցիոն հակակոռուպցիոն գործընթացը պետք է նոր մեխանիզմ ձևավորվի, որտեղ այն հին ձևերով պայքարի կոռուպցիայի մասին, ինչ որ մենք խոսում ենք երկար ժամանակ, դա նոր խոսակցություն չէ, մասորդը արդյունավետ չէ, այսինքն պետք է մի նոր տարբերակ ընտրվի, այսինքն ուսակցությունը այս առումով առաջարկում է ստեղծել հատուկ լիազորություններով հանձնաժողով, արտակարգ լիազորություններով հանձնաժողով, որը կարող է գործել գուցե և անվտանգության խորհրդի շրջանակներում, որովհետև կարծում եմ, որ խնդիրը անվտանգությանը վերաբերվում մեր կոռուպցիայի հարցը, դա անվտանգության, երկրի անվտանգությանը վերաբերվում, գուցե անվտանգության խորհրդի կազմում կազմված այնպիսի հետ հանձնաժողով պետք է ունենա շատ կայն լիազորությունների աշխատանքի մեջ, արտակարգ լիազորություններ, և պետք է կարողանա ունենալ այնպիսի օրենքով իրեն տրված հնարավորություններ, որպեսզի կոորդինացնի նաև մի շարք այլ երաժշտությունների աշխատանքը, որոնք պետք է պայքարեն համատեղ կոռուպցիայի։ Երևի պետք փոխնախագահ նշեց, որ որտեղ պաշտոնյա, այնտեղ կոռուպցիա։ Եթե այդպես է իրականում, ուրեմն շատ տխուր է, ուրեմն պետք է լինի այնպես, որտեղ պետք պաշտոնյա, այնտեղ կազմակերպված աշխատանք, պատասխանատու աշխատանք։ Ուրեմն միջև չհասնենք դրան, բնականաբար մենք կունենանք խնդիրներ բոլոր ասպարեզներում, տնտեսություն կլինի, բանակ կլինի, թե չգիտեմ, գիտություն կամ պատմություն։ Դիմանացումը որտեղից սկսի վարչապետը։ Ասես, որտեղից պետք է սկսել, որ արդյունք տեսնենք, էլի հասարակությունը կուր լինի, էլի հասարակությունը, որտեղից սկսի օպտիմալացումը։ Դեք ինչ, այդպեսի մի կետ չկա։ Տեսեք, ասում եմ, Բրիտանիան ունի, ասենք, այսքան բնակչություն, բայց այսքան ծառայողական մեքենա Հայաստան ունի, դրա 10-նապատի, 20-նապատի կպակաս, բայց ունի, ասենք, եռապարկո, 10-նապատի կապել ծառայողական։ Որտեղից սկսի։ Մենք կարծում եմ, որ նույնպես ոչ թե մի կետ կա, որից պետք է սկսի, ամբողջ համակարգը պետք է վերանայվի։ Ամբողջ համակարգը վերանայվելու առումով մենք ունենք ունեցքին կարծիքով մի առանձին երաժշտություններ, որոնք ավելորդ են այսօր։ Եվ այս պայծառությամբ վերջ շրջանցենք ուղիղ կարծումը, որովհետև հարցը մենք հուշում ենք վարչապետին, ինչի շրջանցենք։ Հարցը լրացուցիչ ուրեմն բան ունի, ուսումնասիրության կարիք ունի, բայց պետք է ուրեմն պետական ապարատը շատ կրճատվի, պետք է այդ ստուգող, վերահսկող, ուպարտնող, չգիտեմ, այդ ուրեմն համակարգը պետք է դադարեցվի այս ուճացված վիճակում լինելուց, և իհարկե մենք պետք է կարողանանք մի ուսումնասիրության խումբ ստեղծել, հանձնախումբ ստեղծել, ժամանակին ստեղծվեց գերեզմանոցին, բայց գերեզմանոցինը ուրեմն աշխատում էր օրենքների հետ, ու ցավոք սրտի կարծես, թե այդ արդյունաբերությունը չունեցավ, ինչ որ պետք է որ ունենար, պետք մի հատուկ հանձնախումբ ստեղծվի, որը ուսումնասիրի արդյոք, մեզ պետք են այդքան շատ, ուրեմն, չգիտեմ, գերատեսչություններ, այսքան շատ աշխատողներ, այսքան շատ վերահսկողներ, քանի որ կարծես, թե արդյունաբերությունը այդ շատից այնքան էլ շատ չէ։ Այնուամենայնիվ, երբ գերատեսչություններն են ավելով, դուք մի քիչ վերացական եք ասում։ Նորից եմ կրկնում, այս պահի ընդդերությամբ ես ասում եմ, որ կա խնդիր, այս պահի ընդդերությամբ մենք չենք ասելու, այս
Եթե հիշում եք անցած տարի, օրինակ, տեսություններից, 18 տեսություններից, մենք չենք բավականին 12-12-ը, դա շատ լուրջ աշխատանք է կատարվել, որպեսզի դու կարողանաս որոշել, թե որը որի հետ կարող ես միացնել, որի ֆունկցիան որին փոխանցել, եւ այլ, այդպես ասենք հնդածը շատ դժվար է ասել, եւ ճիշտ է լուրջ չի, բայց այն որ պետք է օպտիմալիզացնել, այն որ պետք է մենք կարողանանք ավելորդ այդ բերը երկրի ուսերից, ժողովրդի ուսերից, հարկադրի ուսերից հանել, դա իհարկե անհասկանալի է։